Հանրակրությունը առմուշներ Վարամեն Պետրին, հաջորդ իրավիճակը տիպիկ հայ առևտրականը տոնավաճառում։ Դիմավորում ենք Վաչե եւ Մհեր Էմ Պետրին։ Ով աստը։ Բարև իմ երեխեքի դվայորդնի հեր։ Այսինքն։ Այսինքն ո՞նա ցավը տանեմ, նախ զղմա, որիցդ ոդուստեից առևտուր ես անելու, առևտուր ես անելու է տարբերությունը հոջեբս չեմ դնելու, երեխեքին հաց եմ տանելու, ստացվես, որ դու իմ երեխեքին կերակրում ես դվայորդնի աթյեց։ Լավ ես ասեմ ինչ եմ ուզում վերցնեմ։ Հələ մի վարկյան ախպետ, ես մի վարկյան ես միանգամից ջոգում եմ դու ինչ ես ուզում վեկալես, դու նախ դու ուզում ես վեկալես այս բադբրիի $3000 ֆրենչը, քո աշկերի զղդում, քո աշկերի նաչինկի հետ կակրած գույնն է կսազի, ցավը տանեմ, ընես որ շնորհավորում եմ, այդ չեքը տպի հեղուշ, ես մաթուխի ես սպասացնում եմ։ Պեչի, չեք պեչի, դիմ այս մարդը նենց առնում է։ Ախպերս չեքը չեմ առնում, չեմ առնում այդ շորը։ Չես առնում, դու ճիշտ են անում ես այդ ցավը տանեմ, իշ մի անկապ 3000 մայդ պտի տաս բադբդին, ես եմ ումից ես առնում, ոչ կուսի ես օդի գինանը ոչ բան, ես քո յանից եմ ապը, ավելի լավա դրա տեղը ընդամենը $1000 ավել տաս ու առնես օդի գինալ Վերսաչիա։ Կուրտկա, դա նաի ճնտիր Վերսաչիա։ Վերսաչիա չի, Վերսաչիա։ Ես ինչ ոդեն գրածա հետ եմ ասում, Վերսաչիայի ասում եմ, ախպետաս, ու բաբշե մեր սաղ ապրանքատեսականին օրիգինալ ապրանքները ես ուղիղ Իտալիայից պրիամո ես բերում եմ։ Իտալիայից կոնկրետ որտեղից ես բերում, հլասա։ Կոնկրետ Միլանը կա։ Միլանը։ Միլանի կողքը Հռոմն է, չէ՞։ Հռոմն է։ Ռոմի կողքը փոքրիկ Վերոնան, հետո այդ բանը Բուխարեստն է, հետո Կիև, հետո Վլադիկավկաս, սու Սադախլու։ Չեմ ուզում։ Չեմ ուզում այդ։ Իրա իտալական Սադախլու, իրա իտալական Սադախլու քաղաքից վերած ապնան քանգեն։ Չեմ ուզում։ Մորը սաղը ուզում ես։ Հալա ուզում եմ էսս բան չանես, հա։ Սյո էլ, ադ գիտես քի երթվացի, ես որովհետև ապսոս այդ գյոզան ապնանքա չէի ուզում, դու ուզում եմ դու վեկալես համայն ապե, ասենք եթե թերությունները լինի, ասենք թևիտը կարը քանդված, այդ ասենք որ նկատես թերություն, կարաս բերես ախպե, ես փողը կամ հետ կտամ կամ կփոխեմ ախպե, դեմքս հիշի ինգեր կբերես հետ կտաս, հիշի դեմքս ախպե, հիշան ախպե դեմքս։ Բավոր դու չլնես հետ կայնես։ Երը ես չնեմ Լյուբոյից հարցը դա, ասա բրակ սամոն որդ է, հա։ Իմ տեղը քեզ սուս կտան։ Ես է չլնեմ ախպերս տունից սակոն ախպերս, հա հարցը դա ինքը կլնի, ցավը տանեմ, մեռնեմ ես քոն կապուտաչը։ Մերսի։ Լավ, ուրիշ ինչ կարաչարկես։ Ուրիշ ախպերս քեզ նայելով մի հատ կարաչարկեմ, գիտես ինչ։ Հələ։ Մի հատ կլոր վիզ սվիտեր կարաչարկեմ։ Մեկ է կլոր տուտուզ շալվար։ Ոստա թիտիս բանը չեմ ուզում, մի քիչ լրջի մեջ էլի։ Լրջի մեջ ախպետես, լրջի մեջ գիտես ինչ ունենք, մի հատ լավ, մի հատ կոլեկցիա կա, կոչվում է Տխուր շորեր վոլյում 6, էլի։ Տխուր շորերի հավաքածու վոլյում 6։ Ինչ է մտնում այդ հավաքածու։ Այդ հավաքածուի մեջ ունեմ մտնում է սև գլատկի սադոշկա, հա, որտեն պաբիլոզով ծակած, էլի, որտեն գնա դե տխուր էս վեջտե չի, էլի, ծակվել է, սաղ մտածած անգեն։ Հետո ուրեմն դագաղ կոշիկներ, թերթ նասկին է, ջոգի դագաղի մեջ ու մտնի ապե, դե ընդ արդեն գոտին է ապե, ատվիորկով ծակած ու շալվարը ապե բոնուս ջեբի մեջ, ասես որ փոթփդում ես, միած սեմուշկա ես գտնում աղի էլի ապե, ամեն ինչ նորմալ, կստացի այդ կոլեկցիանն ապե, մեր սեքընդ հենդոն է էլի, արե ուրիշ մարդ չի, արե ինքնա կուտի ու դեն էլի ապե, պրոբլեմը լինի, կարաս հետ վերես դեմքս հիշում ես։ Հա, հիշում եմ դեպքը։ Սյո ախպեր, պրոբլեմ չի։ Բայց դա շատ լրջի մեջ է, ես հասարակոտ բան եմ ուզում։ Հասարակոտի ինչ ախպեր։ Վարյոնկա ունես։ Վարյոնկա։ Իհարկե, հեղուշ եփավ այդ վարյոնկեն։ Հələ բրի քափը քաշի աղջի, քափը քաշի բերեդին։ Ախպերս ինչքան է բայց։ 20000 դնամ քո համար, ախպեր։ Շատ թանկա 20000։ Թանկա։ Դե քո մոտ քիչստեմ ախպեր, 19600 դրամ անգեն։ Բայց ինչ արի չեր արի, այնտեղ 400 դրամներ արի։ Ահա 400 դրամ, անդեք 400-ը ինչ պետք է անի։ Դրամը 20000 վсё դեկին։ Լավ, ես թեմայից մի հատ ուրիշ հարց եմ տալիս, որպես մեծ։
Մայց խորորդու, այսօր առաջ է անգամ աղջկայդ հանդիպման եմ, ինչ խորորդ կտաս։ Դենա իմի նենց է չի, որ ասեմ էսի վեկալ, բան անես տուրի չեն կանում որ է, դելի, որի ասեմ էսի վեկալ, են առանց է տետ կան բան վեկալ ար, էլի, սենց ասեմ, աղջկայդ առաջի հանդիպմանը ամենակարևոր բան է, դի Աղպել չէ չէ, մետ մորձի եսի է, մետ ուշադրություն ես պախլավա սվիտադին, մետ ձետ մետ կապի էդ մացիրյալ է մետ զգայլի, մետ մացիրյալ է մետ նյում մետ զգայլի։ Սախ մատրը շիրա եղավ։ Բա պախլավ են է տա, ծավը տանեմ, մեյդին տատի ապեր։ Ես ձերի գոր չեմ ուզում, բրենդային շորեր ունես, արմանի ունես, մախուր։ Ապետ մի հատ մնացել է արմանի Emporio։ Աջան։ Կակտաս օրիգինալ արմանի է, խնդրեմ մի հատ վերղ, մտ գնապի։ Սկա դոշին գրաս դոլչե գաբանա։ Դոլչե գաբանա։ Ոցի բունն ես կանդում, այի ռիկի ծիկի տավար։ Հելուկ մնան այս։ Կնում եմ այս ես։ Կնում ես գնարը։ Այս այսում է։ Մորը սատև է հետ արի։ Գիտես խիերթվացի, ոտեմ նաղ դետի հետ էիս գալու էլ, իվարաս մեկա հետ էս գալու, ծավտան, մետ ու մենեք ես եմ խոսում աղպետ, դու ինչ իմ արեր եք է, մետ կո բան ասով, մենեք ինչ կար չկա նաղ դինք վտետ աղպետ, դու ինչ էիր ուզում արներ, Արանգիր էտի դու չես իրան հակցնում, էտ ինքնակ ես հակցնում նորկը վիշուպը, էսի գիշ առան անգրեց։ Շտորակալցում Մհերին և Աչեն Պետրին, իսկ մենք վերջացեցինք, շտորակալցում կանդպենք ուղիղ մեկ շապատից։